Հարգարժան պարոն Եղոյան, քաղաք հասարակության հարգելի գործընկերներ, ժողովրդավարության և Հայաստանի եվրոպական ապագայի համար պայքարող քաղաքական ուժերի մեր գործընկերներ, հարգելի մասնակիցներ, Հայաստանի Հանրապետության սիրելի ժողովուրդ, հարգարժան պարոն Եղոյան, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել այս լսումները կազմակերպելու համար, և ուզում եմ մեկ անգամ ևս ընդգծել, որ Հայաստանի եվրոպական ապագայի հարցով ժողովրդավարական ուժերի քաղաքական և քաղաքացիական համագործակցությունը սկսվել է դեռևս նախորդ տարվա սկզբին Հովսեփ Խուրշուդյանի ջանքերով, և պետք է արժանին մատուցեմ և նրան, և Արևելյան գործընկերության քաղհասարակության պլատֆորմի գործող համակարգող Էդգար Խաչատրյանին, և նշածս քաղաքական ուժերին, Հանրապետություն կուսակցությանը, Հանուն Հանրապետություն կուսակցությանը, Հայաստանի եվրոպական կուսակցությանը, մնացածին կներեք, եթե բոլորին չհիշատակեմ, ուրախ եմ, որ այս լայն կոնսոլիդացիան արդեն կատարված փաստ է։ Այս ելույթի շրջանակներում կուզենայի անդրադառնալ երկու հարցի՝ ինչու հանրակրվե և ինչու անհապաղ։ Առաջին հերթին պետք է հիշատակեմ Հայաստանի Հանրապետության սահմանադրության երկրորդ հոդվածը, որը ամրագրում է, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, որը այն իրականացնում է ազատ ընտրությունների, հանրաքվեների և սահմանադրությամբ նախատեսված պետական և տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով։ Ինչու այս հարցով հանրաքվե, որովհետև էլ որ հարցով, էլ որ հարցն է, որ ունի այնքան ռազմավարական կարևորություն Հայաստանի Հանրապետության պատմության ներկայիս հանգրվանում, որի շուրջ մենք չպետք է գնանք, դիմենք ժողովրդին և հարցնենք ժողովրդի կարծիքը։ Մենք ինքներս տարբեր գործիչներ, փորձագետներ, տարբեր հարցազրույցների և այլ ձևաչափերով անընդհատ խոսում ենք այն մասին, որ հայ ժողովուրդը իր ապագան տեսնում է եվրոպական ուղությամբ, բայց մենք երբ պետք է հաստատապես համոզվենք, հարցնենք և հաստատապես համոզվենք, որ դա այդպես է, որ մեզ չասեն, որ դուք խոսում եք ժողովրդի անունից, բայց դուք չեք ներկայացնում ժողովրդին, կամ դուք գերակշիռ մեծամասնությանը չեք ներկայացնում և այլն։ Եվ ի վերջո դա է ժողովրդավարության թելադրանքը պետության կարևորագույն հարցերի շուրջ հայցել ժողովրդի կարծիքը։ Եվ ի վերջո, ես վստահ եմ, որ ժողովուրդը այո է ասելու, բայց ի վերջո, եթե ոչ էլ ասի, դա էլ է մեզ համար քաղվելի կդաս լինելու, որ հասկանանք, թե որտեղ ենք մենք թերացել, ինչու չենք կարողացել ժողովրդին բացատրել, թե որն էր եվրոպական ուղղության այսպես առավելությունը, ճակատագրական նշանակությունը Հայաստանի ավելի լավ բարգավաճ ապագայի համար, և մենք ինքներս քաղենք մեր դասերը, չնայած այս վերջին սցենարը ես բացառում եմ իրականում։ Եվ երկրորդ հարցը, ինչու անհապաղ, կարծում եմ, որ սա կապված է տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների հետ, երբ որ ես ասում եմ տարածաշրջան, նկատի ունեմ Արևելյան գործընկերության տարածաշրջանը, մշտապես տարբեր առիթներով նաև մեր եվրոպացի գործընկերների կողմից շեշտվել է, որ Արևելյան գործընկերության քաղաքականությունը չի հանդիսանում ընդլայնման գործիքակազմ, բայց այսօր փաստ է, որ այդ տարածաշրջանի երեք պետություն ունեն Եվրամիության անդամի թեկնածուի կարգավիճակ։ Եվ ակնհայտ է, որ Եվրամիությունը այս փուլում գտնվում է ընդլայնման գործընթացում Արևելյան գործընկերության տարածաշրջանի երկրների հետ։ Եվ նաև ակնհայտ է, որ առանձին ընդլայնման գործընթաց շատ քիչ հավանական է, որ Հայաստանի համար այսպես առանձին կկազմակերպի Եվրամիությունը։ Եվ կարևոր է, որ մենք այսօր համընթաց շարժվենք տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների հետ։ Ես համաձայն եմ պարոն Սարգսյանի հետ, որ Վրաստանում ընտրությունները լինելու են թեստ, ժողովրդավարության իրական թեստ Վրաստանի համար, և կարծում եմ, որ մենք
մեր հանրաքվեյով, այսպես մեր վճռական դիրքորոշումը արտահայտելով Հայաստանի եվրոպական ապագայի վերաբերյալ ցույց ենք տալու, որ այս տարածաշրջանում մենք միասին ենք եւ միասին իհարկե մենք ավելի շատ բանի կարող ենք հասնել, քան առանձին առանձին։ Եվ այդ պատճառով է նաեւ, որ կարևոր է, որ մենք մեր այսպես վստահ այոն ասենք նաև Վրաստանի, ինչը նաև կոգնի Վրաստանին, այսպես ավելի վճռական լինել նաև իրենց ընտրություններում։ Պարոն Սարգսյան, ինձ նաև դուր եկավ սեպտեմբերի 21-ին այդ հանրաքվեն կազմակերպելու ձեր միտքը, կարծում եմ, որ անձնական տեսանկյունից դա պատմության երկրորդ նվերը կլինի իմ ծննդյան օրվա, առաջինը մեր անկախության հանրաքվեն օրը։ Շնորհակալություն ուշադրության համար։